Բարձրացրեց ձեզ հետ կրկին լայվ տեկն է, ինչպես ասում են, երկու նապաստակի հետևից ընկնելով, մենք ուղի եթերում ենք, ալո, բարձրացրեց ձեզ. Կարծես կապի հետ առաջացան խնդիրներ, բայց մնացեք մեզ հետ. Մինչ սկսել է, շտապում եմ ուրախացնել բոլոր խաղասերներին։ Շուտով, շատ շուտով դուք կարող եք ծանոթանալ խաղային աշխարհի ամենաթարմ նորություններին, հետևել խաղային թոփերին, անոնսներին և ստանալ այլ շատ հետաքրքիր ինֆորմացիա լայվ գեյմինգի եթերում։ Իսկ հիմա անցնենք ակնարկին։ Բարև ձեզ, ձեզ հետ կրկին լայվ տեկն է, ինչպես ասում են, երկու նապաստակի հետևից ընկնելով ոչ մեկին էլ չես բռնի։ Այսօր շատ մարդիկ փորձում են գնել նոտբուքեր, որոնք կլինեն արագ, հզոր, թեթև, միևնույն ժամանակ դրանցով կլինի խաղալ խաղեր և աշխատել, բայց դրանք չպետք է գերազանցեն նախատեսված գումարը։ Իսկ շատ արտադրողներ այսօր ներկայացնում են խաղային նոտբուքերի շատ մեծ տեսականի, բայց արդյոք դրանք իրենց արդարացնում են։ Իհարկե ոչ, մենք առաջարկում ենք այլ ընտրանկային տարբերակ։ Այն գնով, որով դուք պատրաստվում եք ձեռք բերել հզոր խաղային նոտբուք, դուք կարող եք ձեռք բերել գերհզոր ստացիոնար համակարգիչ, իսկ տնից դուրս աշխատելու համար հասարակ Chromebook։ Այսօրվա մեր ակնարկը կլինի հենց այս երկուսի մասին։ Դե ինչ, գնացինք։ Դե ինչ, սկսենք հզորությունից, ձեզ ենք առաջարկում մի շատ հետաքրքիր և հզոր խաղային համակարգիչ, որը կբավարարի յուրաքանչյուր խաղասերի պահանջներին։ Համակարգիչը մեզ տրամադրել է մեր գործընկեր LED Computers-ը, որի խանութներում դուք կարող եք այն ձեռք բերել, իդեպ շատ մաչելի գներով համեմատած հզորության հետ։ Նշեմ, որ համակարգիչը գալիս է 3 գրաֆիկական քարտերով՝ NVIDIA GTX 750 Ti, GTX 950 և GTX 960, իսկ գները համապատասխանաբար 300, 370 և 393,000 դրամ են։ Իսկ այժմ տեսնենք, թե ինչ կա այս համակարգչի ներսում և մի փոքր խոսենք նրա պարամետրերից։ Համակարգչի ներքին հիշողությունը 500 GB է, այն աշխատում է Intel Core i5 պրոցեսորով, ունի 8 GB օպերատիվ հիշողություն և մի շատ կարևոր բան, այն աշխատում է Deep Cool հովացման համակարգով, ինչը ինձ թվում է շատ կարևոր է խաղալ սիրողների համար։ Իսկ այժմ եկեք տեսնենք, թե այս գրաֆիկական քարտերը ինչպես են իրենց դրսևորում։ Ինձ թվում է բոլոր խաղասերները ամբողջությամբ գնահատեցին այս համակարգչի հնարավորությունները, սակայն նշեմ, այս համակարգիչը արդյունավետ է ոչ միայն խաղերի համար։ Եթե դուք գրաֆիկական ծրագրերի հետ եք աշխատում կամ անում եք մոնտաժ, անիմացիա, 3D գրաֆիկա, ապա այն իրոք ձեզ պետք կգա, քանի որ հենց այդ ծրագրերի և այդ ամենի այդ գործողությունների համար նույնպես շատ հարմար համակարգիչ է։ Իսկ այժմ անցնենք հարմարավետությանը։ Chromebook-ը կարելի ասել մեր հին ու բարի ծանոթ նետբուքի ժամանակակից տարբերակն է։ Այն աշխատում է Chrome օպերացիոն համակարգով և նետբուք հիշեցնում է միայն իր չափերով, բայց աշխատում է անհամեմատ ավելի արագ։ Chromebook-ը հիմնականում հագեցած է լինում 16-ից 64 GB SSD հիշողությամբ, 2-ից 4 GB օպերատիվ հիշողությամբ, ինչպես նաև Intel Celeron Core i3 պրոցեսորով։ Էկրանի չափսերը տատանվում են 11.6-ից 15 դյույմ։ Chromebook-ը միանում է ընդամենը 9 վայրկյանում և կարող է աշխատել 7-ից 9 ժամ։ Դուք կարող եք բողոքել Chromebook-ի հիշողությունից, սակայն դա էլ խնդիր չէ, քանի որ Google-ը տրամադրում է 2 տարի ժամկետով 100 GB հիշողություն Google Drive-ում, սակայն դուք միշտ կարող եք օգտագործել արտաքին կոշ սկավառակ։ Անհրաժեշտ բոլոր ծրագրերը դուք կարող եք ներբեռնել Google Play-ից, ինչը շատ հարմար է գործունյա մարդկանց և հատկապես ուսանողների համար։ Ելնելով Chromebook-երի հայաստանյան գներից և փոքր տեսականուց, մենք խորհուրդ ենք տալիս դրանք պատվիրել արտասահմանից։ Օրինակ Amazon-ի միջոցով դուք կարող եք ձեռք բերել շատ լավ Chromebook 100-150 AMD դոլարով, իսկ առաքումը կկազմակերպի Globing ընկերությունը։ Դուք առաքման համար կվճարեք ընդամենը 6000 դրամ և ձեր Chromebook-ը կհասնի ձեզ 5-ից 10 աշխատանքային օրվա ընթացքում։ Նշեմ նաև, որ ակցիայի շրջանակներում այժմ 1 կիլոգրամի փոխադրման արժեքը 7 դոլար է, նախկին 12.5-ի փոխարեն, իսկ առաքման դեպքում ձեզ կվերադարձվի գումարի 20%-ը նախկին 5-ի փոխարեն։ Դե ինչ, մենք ավարտեցինք այսօրվա մեր ակնարկը, ձեզ հետ Գուրգեններ և LiveTech-ը, հետևեք մեր նորություններին livetech.am կայքում, դիտեք մեր վիդեոները, կտեսնվենք։